Նրան տապանում հյուրընկալել եմ ինքնիշխան Հայաստան կուսակցության ղեկավար Դավիթ Սանասարյանին։ Պարոն Սանասարյան, հաշվի առնելով այն փողոցային պայքարը, որը նախաձեռնել է խորհրդարանական ընդդիմությունը մեկ շաբաթից ավելի, կարող ենք արձանագրել, որ երկրում կա ներքաղաքական ճգնաժամ։ Երկրում ներքաղաքական ճգնաժամը, ես կարող եմ ասել, որ խորքային առումով չի հարթվել, անկախ նրանից, որ խորհրդարանական ընտրություններ են անցել ու իշխող ուժը նորից իշխանություն է ընտրությունների արդյունքում, այնուամենայնիվ կան խորքային խնդիրներ, որոնք որ պետք է հասկանանք, բայց այն, որ փողոցներ փակելով ներքաղաքական ճգնաժամ են ստեղծել, չկա նման բան, որովհետև գիտեք, իրանք կարծում են, որ կրկնօրինակելով որևիցե հաջողություն կունենան, բայց իրենց հավաքների sense թիվը տատանվում է մոտավորապես 3000-ից մինչև 13000, հա, sense ասած, ու դրանով փորձեն ճգնաժամ, ճգնաժամ չէ, խցանում որոշ տեղեր կարա լինի, շատ տեղեր բացվում է փողոցները իրանց այդ գործողությունների արդյունքում, օրինակ այսօր ես 10 րոպեում քաղաքի մի ծայրից հասել եմ կենտրոն, բայց լուրջ բան, որպես այդպեսին չեմ տեսնում, գնալով մաշվելու են, որովհետև չեն կարողանում քաղաքացիներին միավորեն, այն ժամանակ մենք սկսեցինք ավելի քիչ թվով, երբ որ Ֆրանսիայի հրապարակ, ազատության հրապարակ, հետո Ֆրանսիայի հրապարակ տեղափոխվեցինք, ավելի քիչ թվով էինք, բայց գնալով պրոգրեսիվ աճ եղավ, և մենք տեսանք, որ տասնյակ հազարավոր քաղաքացիներ, մինչև 100 և ավել, մինչև 200,000, այդ խաղաղ աննազանդությամբ հեղափոխություն անելու տարբերակը, դա է, երբ որ քաղաքացիները միանում են։ Այս պարագայում, բնականաբար բոլորն են մեր քաղաքացիներն են, բայց այս պարագայում մենք տեսնում ենք, որ եթե անգամ իրենց կուսակցականների թվերը գումարենք իրար, անգամ իրենց ներկայացրած թվերով մարդ չեն կարողանում փողոց դուրս անել, էլ ուր մնաց, որ քաղաքացին, որը որ դժգոհ է, իսկ Նիկոլ Փաշինյանից դժգոհ և իր իշխանությունից դժգոհ շատ քաղաքացիներ կան, մենք չենք կիսում Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը և արտաքին և ներքաղաքական, և շատ-շատ այլ ուժեր կան քաղաքացիներ, որ որից է ուժի չեն հարում, բայց չեն կիսում, բայց պարզ է, որ նրանք փողոց դուրս չեն գալիս, որովհետև հասկանում են, ստեղ կարևոր հանգամանքն է, ստեղ բանալի բառ կա, այս մարդիկ եղել են իրենց կեղեքողը, ստեղ բանալի բառը այդ կեղեքողն է, իրենց այս օրը հասնողը, պետությունը թուլացնողը, և իրենք կներեք, եթե շատ երիտասարդներ, ովքեր որից է կերպ չեն մասնակցել պետության թալանին, չեն մասնակցել պետության թուլացմանը և այլ հանցագործությունների, բայց ամեն դեպքում քաղաքացին և ինտուիտիվ հասկանում է ինչ է կատարվում, որ սա զուտ Արցախի խնդիր չի, Արցախը զուտ օգտագործվում է, որպեսզի այլ օրակարգ սպասարկվի, և տեսնում է, որ այնտեղ Քոչարյան Ռոբերտն է, Սարգսյան Սերժն է, չգիտեմ, հանրապետականի կարկառուն դեմքեր, նախկին իշխանությունների կարկառուն դեմքեր գալիս են իրենց թայֆաներով, ուզում են նորից իշխանության գան, քաղաքացին այդ ամեն ինչը հասկանում է, և քաղաքացին ամենևին էլ քնած չէ, ինչպես իրենք փորձում են արթնացնել, կարող ենք այդպես ասել, դա լավ վիրավորանք էլի, որ քնած են համարում, քաղաքացին չէ, իրար տեղում է բնականաբար, ու իրանք պետք է, չգիտեմ, այդ մեզ ժամանակին ասում էին, որ սա գունավոր հեղափոխությունն է, սա չգիտեմ, սորեսներն են ֆինանսավորը, բան, հիմա նույն բանը իրանց մասին ասենք, թող պատասխանեն, կարող է սորեսը ֆինանսավորել, որ Հայաստանում գունավոր հեղափոխություն անի, որովհետև այն ժամանակվա այս նույն տեխնոլոգիաները մենք որ օգտագործում էին, մեզ ասում էին, այս տեխնոլոգիաները պատահական չի, սա գունավոր, սա դասական գունավոր հեղափոխություն է, հիմա խնդիրը տեխնոլոգիաների մեջ է, ինչ է կարծում, թե այս մարդիկ հասկանում են, որ ամենևին էլ տեխնոլոգիաները չեն, դե ես էլ ասում եմ, որ տեխնոլոգիաներով չէ, որ հեղափոխություն են անում, տեխնոլոգիաները օգնող են, տեխնոլոգիաները հեշտացնող են, խնդիրներ լուծող են, բայց այն խնդիրը, որ գոյություն ունի, ես կարծում եմ, իրենք կեղծ օրակարգ են առաջտանում, ուղղակի կեղծ, նախ հասկանալի է, որ ատելության քարոզը չի կարա, մենք այն ժամանակ ավելի շատ սեր ենք տարածում, ու անկախ ամեն ինչից, թե ոստիկան, տեսեք, ոստիկանը մերն է, ոստիկանը մի քիչ ավելի
բիրտ ուժի է դիմում մի քիչ, այդ դետել կարելի է չափել, թե ինչքան է բիրտ, ինչքան չէ։ Միանգամից սկսում են ոստիկանին թուրք ասել, ես ասել, են ասել։ Հասկանում եք, այդ ատելությունը, որ լցված են, դրանով հաջողության չեն գնա։ Ես մի խոսք ունեմ, որ ասում եմ, որ ատելության բանալիով դու երջանկության դուրը չես կարող բացել։ Իրանք գնում են սխալ ճանապարով, իրանք խորքային տեխնոլոգիան, իրանք շատ սխալ է, արտաքնապես կարողան նմանակում են մեզ, մեզ ասելով, թե չեմ ասի, որ դա մեր, այսպես ասած, ուրույն տեխնոլոգիաներն են, մենք որոշակի վերցրել ենք, որոշակի ձևափոխել ենք, էականը դա չի։ Մի անգամ այդ տեխնոլոգիաներով Հայաստանում եղել է պրոցես ու պրոցեսը փոփոխություն է ենթադրել։ Այդ նույն բանը կրկնելով չեն կարողանալու անել։ Հիմա Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի գլխավորած ուժերը հայտարարում են, որ իրենք փողոցից չեն հեռանա, մինչև չհասնեն իրենց նպատակին, իսկ նպատակն է Նիկոլ Փաշինյանի հեռացումը իրավիճակին։ Մի անգամ էլ փողոցային դուրս եկել պատերազմից հետո և մի անգամ փրկել են, հայրենիքի փրկության ճակատեր չէ, մի անգամ Նիկոլ Փաշինյանին փրկել են, հիմա նորից էլի հայրենիք փրկելու գործով են սպաված, էլի փրկելու են Նիկոլ Փաշինյանին, քանի որ, ես ուզում եմ շատ հիմնավոր այստեղ նշել, քանի որ, քանի դեռ իրանք փողոցում են, Նիկոլ Փաշինյանը իշխանության է մնալու, հիմա իրենք կմաշվեն, դուրս կգան, այն ժամանակ մենք տարբեր քաղաքական ուժերով կհասկանանք, թե ինչպես ենք պրոցեսներ նախաձեռնում, որպեսզի հանկարծ Հայաստանի շահը ոտնահարող որևիցե գործողություն չիրականացնի իշխանությունը, ճնշումների ներքո թե ինչ, հանկարծ դա չլինի։ Իսկ այս, այսպես կոչված ճակերտավոր ընդդիմությունը, որ փողոցում է, նրանք պահում են Նիկոլ Փաշինյանին, պահում են նաև դրսի օրակարգը, որպեսզի ես վստահ եմ, որ այնտեղ շատերը Ռուսաստանի, չասեմ բոլորը, բայց շատերը Ռուսաստանի կողմից են ուղղորդվում և կոնկրետ ես վստահ եմ, որ Հայաստանում այսօր ռուսական, Հայաստանի փողոցներում ռուսական ճնշման միջոց է գործադրվում։ Բայց դրա հակառակարծիքն էլ կա, որ Նիկոլ Փաշինյանը լավ էլ կատարում է այն բոլոր պահանջները, որ թելադրվում է Ռուսաստանից, և այս պահին չկա, ասեմ ինչի վստահ չեմ, որովհետև ես ձեզ վստահացնում եմ, որ Ռուսաստանը դեմ էր ու դեմ է Հայաստանի դիվերսիֆիկացված արտաքին քաղաքականությունը։ Արադ Միրզոյանը կարող էր ավելի կարևոր օրակարգով լիներ ԱՄՆ-ում և Բլինկենի հետ ավելի լուրջ բաներ պայմանավորվել, բայց ինչև է, ես ձեզ վստահացնում եմ, որ միջուկային անվտանգության վերաբերյալ այդ հուշագրի ստորագրումը, դա Ռուսաստանի շահերին դեմ է և ռուսները դրան դեմ են արտահայտվում ու արտահայտվել են ուղիղ, վստահ եմ, որ արտահայտվել են ուղիղ Հայաստանի իշխանությունների հետ հարաբերություններում, դա ոչ թե նրանք են ինձ ասել, այլ ես ունեմ իմ ինֆորմացիոն աղբյուրները, նաև տրամաբանությունն այն ենթադրում, որտեղ միջուկային առումով, ատոմակայան, այս թեմաները իրենց համար ինչ-որ տաբուներ է, որ ուրիշները պետք է չխառնվեն այս տարածքներում։ Դուք կարծում եք, որ հանրային աջակցություն չլինի, կմաշվի շարժումը, թե հակառակը, նրանք ավելի կագրեսիվանան ու նոր… Ես վտանգ եմ տեսնում, ամենասկզբից եմ ասել, որ եթե իրենց որդեգրած խաղաղ բողոքի ակցիաները չստացվի, իսկ ես վստահ եմ, որ դա չի ստացվելու, ոչ թե որ ուզում եմ, չեմ ուզում, հստակ կասեմ ինչի, ասել եմ ու ասեմ ինչի համար, բայց այն, որ դա չի ստացվելու, միանշանակ հիմնավորեցի ինչի համար չի ստացվելու, իսկ դրա չստացվելու պարագայում հնարավոր է և նրանք ագրեսիվանան և ոչ խաղաղ բնույթի գործողություններ իրականացնեն։ Իսկ այստեղ իրավապահ մարմինները, եթե իրականում 100%-ով կատարում են իրենց գործառույթները, պետք է հասկանան ու թույլ չտան նման պրոցեսներ, որովհետև Հայաստանը ոչ մի ռեսուրս չունի, հատկապես պատերազմից հետո, եթե պատերազմը չլիներ, բայց հատկապես պատերազմից հետո Հայաստանը ոչ մի ռեսուրս չունի արյունահեղության մարտի 1-ի հոկտեմբերի 27-ների, դա պետք է մենք բոլորս հասկանանք։ Պարոն Սանասարյան, այս իրավիճակին այսօրերը շատերն են անդրադառնում, այդ թվում առաջին նախագահը, նա նշել է, որ ով է լինի Փաշինյանի փոխարեն, միևնույն է, հլու հնազանդ ընդունելու է այն լուծումները, որոնք փաթաթվելու են Հայաստանի վզին, և անձերը չեն որոշողը։
Հակադարձում եղավ ընդդիմադիրների կողմից։ Ինչ լուծումների մեջ է հակադարձում, դա ոչ մի դրամաբանական բան այդտեղ չկար իրանց հակադարձումների մեջ, բայց ես միշտ եմ հակադարձել այդ Տեր-Պետրոսյանական մոտեցումներին, հիմա էլ եմ պատրաստ դրան հակադարձելու, որ այդպես չի։ Նախ ամենասկզբից Հայաստանը սխալ ուղու վրա, Հայաստանի, ասեք, ամենասկզբից սխալ ռելսերի վրա է դրվել և հենց ի սկզբանե անկախությունից ի վեր պետք է Հայաստանը ունենար բազմավեկտոր արտաքին քաղաքականություն, Հայաստանը պետք է դրա արդյունքում նաև զարգացներ տնտեսությունը, ներդրումներ բերեր, ոչ թե Հայաստանը ամբողջովին դրվեր ռուսական բազա ստեղ պահել, չգիտեմ, հայ-ռուսական այդ համագործակցության տարբեր հուշագրեր ստորագրել, դրա փոխարեն դա արվեց և դրան հաջորդիվ եղավ քրեաօլիգարխիկ պետության արմատների ուժեղացումը և այսօր մենք տեսանք, որ Գագիկ Խաչատրյանի առանձնատունը Ամերիկայի Միացյալ Նահանգներում կալանքի է վերցվել և աջորդի արդյունքում պետք է վաճառվի, եթե չեմ սխալվում, 60 քանի միլիոն դոլարով։ Հիմա դուք պատկերացրեք, եթե ի սկզբանե պետության հիմքերը ուժեղացվեր, պետությունը ունենար լուրջ դաշնակիցներ, եթե պետությունը ունենար ուժեղ բանակ, հզոր բանակ, այդ փոքր բան դրանք ժամանակակից աշխարհում փոքր բանակները ընենց խնդիրներ, ընենց ֆունկցիոնալ լուրջ կարողանում են ռազմական խնդիրներ լուծել, որ այն մեծ երկրները չեն կարող։ Ռուսաստանի օրինակը, որ աշխարհի երկրորդ բանակ էր համարվում, մենք տեսանք, թե Ռուսաստանը ոնց ջախջախվեց Ուկրաինայի հետ պատերազմում, Իրանից փոքրաթիվ, Իրանից ավելի թույլ սպառազինված բանակի հետ մարտի դուրս գալով, տեսանք, որ չի կարողանում իր խնդիրը լուծել։ Աշխարհում կան շատ օրինակներ, Էստոնիայի օրինակը, Սինգապուրի օրինակը, Ավստրիայի օրինակը, Շվեյցարիայի օրինակը, Իսրայելի օրինակը, ասենք փոքր պետություններ են, այս փոքր պետությունները ունեն լավագույն բանակները, իսկ եթե մենք կարողանայինք մեր բանակը այդպիսին դարձնել, ժողովուրդը ապրեր նորմալ իր երկում, երկրի չարտագաղթեր, ինչքան քաղաքացի արտագաղթել մինչ օրս, թող վիճակական տվյալները հանեն, Լևոն Տեր-Պետրոսյանի առաջ դնեն։ Եթե այս ամեն ինչը մենք ճիշտ ճանապարհով շարժվենք, մենք այսօր չենք ունենա և 44-օրյա պատերազմ, և չենք ունենա նման ծանր իրավիճակ։ Բայց սխալները արվել են, ուզում եմ Լևոն Տեր-Պետրոսյանը, երբ որ խոսում է, ինքը պետք է ասի, թե ինչի սխալները սկսվեց իր ժամանակվանից, սա մեկ։ Երկրորդը, ես չեմ կարծում, որ անկախ նրանից ով է իշխանության, մեկը ոն ինչ ուզենալու են, պատրաստելու են մեր, ոչ, ես կարծում եմ, որ տարբերակներ կան լուծելու։ Լավ, առաջի քայլը, որ Հայաստանը պետք է անի, կդուրս գա ՀԱՊԿ-ից ու ԵԱՏՄ-ից, որպեսզի նախևառաջ ՀԱՊԿ-ից, ստեղ կարևոր անվտանգության բաղադրիչը ՀԱՊԿ-ն է ապահովում, չակերտավոր, ՀԱՊԿ-ից դուրս գալուց հետո, սա ուղղակի դուրս գալ պետք է չլինի, ես այս մասին տարբեր արդեն ահագին ժամանակ է խոսում եմ սրա մասին, բազմաթիվ հարցակումներ են լինում, բայց ուզում եմ նորից սրա մասին խոսել, թո նորից հարցակվեն, բայց հիմնավոր, ոչ թե ինչ-որ անուններ կպցնելով, թող հիմնավոր։ Ես ասում եմ, որ Ռուսաստանը ցույց տվեց, որ Հայաստանի ռազմավարական դաշնակիցը չի, ես ասում եմ, որ Ռուսաստանը ոչ միայն ռազմավարական դաշնակիցը չի, այլև մեր թշնամու դաշնակիցն է և մեր թշնամուն թիվ մեկ սպառազինություն մատակարարողն է եղել, և սա միայն սա հիմք է, որպեսզի Հայաստանը դադարեցնի Ռուսաստանի հետ ռազմավարական դաշնակցությունը, դուրս գա ՀԱՊԿ-ից, սրա դիմաց արևմուտքից պետք է կոնկրետ ԱՄՆ-ից պետք է ստանա երաշխիքներ, որ Հայաստանը ՀԱՊԿ-ից դուրս գալով, Ռուսաստանի հետ ռազմավարական գործընկերությունը դադարեցնելով, ԵԱՏՄ-ից դուրս գալով, այս տարածաշրջանում խաղաղության կոնկրետ գործողություններ պետք է իրականացնեն։ Ինչի ենթադրում ես զսպեմ, որ Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին որևիցե սադրանքների, որևիցե ռազմական գործողությունների չգնան։ Իսկ այն գինը, որ մենք վճարում ենք, տարածաշրջանից Ռուսաստանին դուրս հանելը, նրանք կարծում են, որ պետք է սրան համարժեք գին։ Իսկ Ադրբեջանին և Թուրքիային զսպեն, բայց արդյոք Ռուսաստանին կկարողանան զսպել, եթե Ռուսաստանին դուրս մղեն մեր ձեռքով, Ռուսաստանին աշխարհը հիմա զսպում է, աշխարհը Ռուսաստանին զսպում է, Ուկրաինան է Ռուսաստանին զսպում, այսինքն Ռուսաստանը չի կարողանում իր գործառույթները
իր ստանձնած, այսպես ասած, հրապարակային հայտարարածը իրականացնի Ուկրաինայում, Ռուսաստանը այս պահին եւ խնդիր ունի սպառազինության հետ կապված եւ մարտունակ բանակի խնդիր ունի։ Ռուսաստանը չի կարող երկրորդ ճակատ բացել։ Ես դրա համար եմ ասում, ժամանակի ու տարածության համադրությունը հիմա է։ Վաղը, եթե Ռուսաստանը այս պարտության, այս պատերազմի մեջ պարտություն կրեց ամբողջությամբ, վաղը Ռուսաստանը ուղղակիորեն դուրս է գալու նաև այս տարածաշրջանից, նրան բանի տեղ չեն դնելու այդ թվում Ադրբեջանն ու Թուրքիան, ու վաղը մենք խնդրի առաջ ենք գալու։ Հիմա ինձ մեղադրողները թող ասեն, եթե վաղը Ռուսաստանը այս սցենարով, իսկ հավանականությունը մեծ է, որ այս սցենարով գնալու է Ռուսաստանը դուրս է գալու այս տարածաշրջանից, կամ այնքան թույլ է լինելու, որ հաշվի չեն առնելու նրա գոյությունը, նրա խաղապահ առաքելությունը, այսպես ասած, ճակերտավոր։ Վաղը ի՞նչ է անելու Հայաստանը, ո՞նց է իր անվտանգության խնդիրը լուծելու, ավելի շատ զիջելով, հա, որպեսզի այդ զիջումները, որովհետև մենք չափից ավել արդեն զիջել ենք, որպեսզի այդ զիջումները չլինեն, հա, այստեղ նաև արեմուտքը պետք է ապահովի, Ամերիկան պետք է ապահովի, որպեսզի Թուրքիան առանց որևիցե նախապայմանների սահմանները բացի։ Սա շատ կարևոր է այստեղ, Թուրքիայի, Հայաստանի ու Թուրքիայի սահմանների բացումը բավականին կարևոր է։ Հիմա ազդեցություն կա արևմուտքից Թուրքիայի վրա, ինչ է կարծում այդ ուղղությամբ, որովհետև բազմիցս հայտարարել են, որ պետք է ճանապարհները բացվեն։ Այս պրոցեսի հետ կապված ես ունեմ տարբեր ազդակներ, որ խնդիր է դրված Թուրքիայի առաջ, որ Հայաստանի հետ պետք է հարցերը կարգավորվի։ Եվ սա կարևոր է, որպեսզի ռուսական ազդեցությունից ազատվեն։ Այստեղ խաղաղությունը մի տարբերակ կարող լինի, եթե Ռուսաստանը այս տարածաշրջանից դուրս գա։ Ու արևմուտքը կոնկրետ մենք ունենանք արևմտյան տարբեր պետությունների հետ ռազմավարական դաշնակցային հարաբերություններ։ Սա է հարցի լուծումը։ Ես կարծում եմ, որ առաջիկայում Ֆրանսիայի հետ պետք է գնալ նաև այս միայն այս ճանապարհով։ Ինձ մեղադրում են, ասում են, արևմուտքը որևիցե բան միջոց տվեց այս պատերազմի ժամանակ, իսկ ինչի պետք է տան։ Հայաստանը ՀԱՊԿ անդամ է, իսկ ՀԱՊԿ-ը ՆԱՏՕ-ի հակառակորդն է, ինչի պետք է օրինակ Ֆրանսիան, Ամերիկան, չնայած Ֆրանսիայի կողմից առաջարկներ եղել են, ես ունեմ նաև այդպիսի ինֆորմացիա, որ Ֆրանսիայի կողմից առաջարկներ եղել են, ինչի պետք է Ռուսաստանի դաշնակցին, իրենց հակառակորդի դաշնակցին, թիվ 1 ռազմավարական դաշնակցին սպառազինությամբ օգնեն։ Այսինքն մենք պետք է մի տարածք ենք, որտեղ որ մենք մեր շահը չի սպասարկվում, ավելին սպասարկվում է մեր ճշնամու շահը այդ տարածքում, ու ինչու պետք է մնանք այդ տարածքում։ Բայց պարոն Սանասարյան, խնդիրը միայն ՀԱՊԿ-ի անդամ լինելն էր, թե արևմուտքի պատկերացումներն էին Արցախի հետ, որը բոլորովին ուրիշ էր եւ մեզ անակնկալի բերեց։ Ոչ, այդպես չի։ Արևմուտքը, եթե որևիցե, տեսեք, նախ միջազգային հարաբերություններում չկան արդարության հիման վրա հարաբերություններ, չգիտեմ, իրավունքների հիման վրա հարաբերություններ, ոչ, դրանք բոլորը պետք է սպասարկեն այդ հարաբերությունների ցանկացած քայլ, պետք է սպասարկի այդ երկրի կամ երկրների շահը։ Հիմա երբ որ դու, նորից եմ կրկնում, ՀԱՊԿ-անդամ ես ու Ռուսաստանի թիվ 1 ռազմավարական, Ռուսաստանը քո թիվ 1 ռազմավարական դաշնակիցն է, քեզ ինչի պետք է տան զենք, նախ կոնկրետ խնդիր կա դրած, որ նորագույն տեխնոլոգիաները քո հետ չեն կիսելու, որովհետև եթե դու կիսեցի, դու պարտավորությունն ես ՀԱՊԿ-ում, որ իրանց հետ պետք է կիսես, իսկ սա թիվ 1 խոչընդոտն է։ Երկրորդ հերթին, ինչի պետք է իրանց կոպիտ ասած ճշնամու դաշնակցին, ինչքան էլ որ իրանց ուղիղ ճշնամին չի, ինչի պետք է աջակցեն առհասարակ։ Այսինքն մենք սխալ դիրքավորվել ենք, ու մեր խնդիրը, որպես եթե ուզում ենք Արցախի հարցում չունենանք այս ձևի զիջումներ, միակողմանի զիջումներ, ինչի մասին նաև ակնարկեց ԱՄՆ պետքարտուղար Բլինկենը, որ միակողմանի չի լինելու այս բանը, այսինքն հավասարակշռված, եթե ուզում ենք խնդիր լուծենք, որ Արցախը մնա հայկական, ուրեմն մենք պետքա դուրս գանք այս ճահճից ու ունենանք կոնկրետ դաշնակիցներ, որոնց հետ միասին մենք կարողանանք ապահովել մեր ռազմավարական ռազմաարդյունաբերության զարգացումը եւ այլն։ Տեսեք, շատ կարեւոր է, որ Արադ Միրզոյանը նաեւ եղավ Հնդկաստանում։ Ես ունեմ ինֆորմացիա, որ բավականին հաջող համագործակցության, այսպես, եզրեր է գտնվել։ Հայաստանը պետք է դիվերսիֆիկացնի իր արտաքին քաղաքականությունը, ոչ թե ինչ որ Հայաստանին պետք է լինի ՆԱՏՕ-ի անդամ, այլ բլոկել ըստ էության հենց չկա, բայց Հայաստանը պետք է պահի իր նեյտրալիտետը, որը որ Ադրբեջանը օգտագործեց Ռուսաստանի հետ պայմանավորության արդյունքում, չձգտեց ՆԱՏՕ-ի անդամ դառնա Ադրբեջանը, ստացավ իր սպառազինության
60 ու ավել տոկոս մասայական ոչնչացման զենքեր եւ այն Ռուսաստանից, Ռուսաստանի հետ վերջերս կնքես նաեւ նոր ռազմավարական պայմանագիր, ու Ադրբեջանը իր նեյտրալիտետի իր դիրքով կարողացավ խնդիր լուծի։ Հայաստանը, լինելով Ռուսաստանի, այսպես ասած, կցորդ պետություն, ցավոք եմ սա ասում, Հայաստանը չկարողացավ այդ խնդիրն լուծել։ Հայաստանը հիմա պետք է եւ Իրանի հետ ավելի զարգացնի հարաբերությունը, Ամերիկայի հետ, Ֆրանսիայի, արաբական երկրների հետ, եվրոպական այլ երկրների հետ, Հնդկաստան, Չինաստան, այսպես մենք հիմա այս վերջերս մի քիչ աշխուժություն ենք տեսնում, բայց այստեղ կարևորը չի թե դու ում հետ հանդիպեցիր, նկարվեցիր եւ այլն, այստեղ կարևորը թե ինչ բովանդակություն ես դնում այդ հարաբերությունների կառուցման մեջ։ Հայաստանը կարողացավ պատերազմի ողջ ընթացքում հավասարակշռված արտաքին քաղաքականություն պահել, սա ողջունելի էր։ Իհարկե ողջունելի չէ Ռուսաստանում այդ 30 կետանոց համաձայնը հայտարարությունը ընդունելը, որը որ կարծում եմ, որ մեր շահերի ուղիղ հակառակն է մեր շահերին, որով այն տրամաբանությունը, այն ճարտարապետությունը, որի մասին ես խոսում եմ, կապ չունի դրա, ընդհանրապես կապ չունի Ռուսաստանի հետ ու Ռուսաստանից դուրս է։ Դուք ասացիք, որպեսզի Արցախը մնա հայկական, մենք պետք է համագործակցենք Արևմուտքի հետ, հիմա Արցախը մնա հայկական, թե հայաբնակ Ադրբեջանի կազմում, Արևմտյան սցենարը որն է, Արցախի ինչպիսի կարգավիճակ է։ Մեր սցենարը, նախ մեր սցենարը որն է, Արևմտյան սցենարը, տեսեք, Արևմուտքը չի քո փոխարեն քո մասին չի մտածելու, ու որևից այլ պետություն քո փոխարեն չի մտածելու, այս մտայնությունից պետքա դուրս գանք։ Մեր սցենարը որը պետք է լինի, այսինքն ժամանակ որն է եղել եւ հիմա որն է խոսում։ Ինչո՞ւ է եղել մեր սցենարը։ Որն է եղել 90-ականների սկզբից պետք է Արցախ ուղակի միացվեր Հայաստանին ու վերջ, այդ սխալ ճանապարհով է գնացել Հայաստանը, առանձին անկախ, անկախ Հայաստան, Արցախ եւ այլն, այս ամեն ինչը սխալ ճանապարհ է եղել։ Հիմա Հայաստանը պետք է խնդիր դնի, որպեսզի առանձնացնի ինքնորոշման իրավունքով, թե ոնց, ու անպայման դա պետք է միանալ Հայաստանին, որովհետև ինչ է այդպես փոքր պետություն, որը որ շրջապատված է թշնամուտը, ի՞նչ պետության մասին է խոսքը, դա պետք է միացնել Հայաստանին։ Ձեր ասած Արցախը, որ պետք է միանա Հայաստանի, դա Շուշին եւ Հադրութը ներառում է։ Միանշանակ։ Իսկ այն 7 շրջանները, որոնք պատերազմով հետ վերցրեց Ադրբեջանը։ Ես վստահ չեմ, որ դրա ռեսուրսը մենք ունենք։ Դա հասկանում եք, տեղեր կա, տարածքներ կա, ռելսեր կա, որ գնացքը գնացել է արդեն, ու հետո շատ բարդ է լինելու այդ ամեն ինչը անել, որովհետև տեսեք, եթե 90-ականների սկզբից մենք կարողանայինք այնպիսի ինժեներաշինարարական աշխատանքներ տանենք, այնտեղ բնակեցնենք, բայց չեն կարելի, Ադրբեջանը ինչ է ցույց տալիս, ու արդարացիորեն ինչ է ցույց տալիս, որ պատերազմից հետո այն տարածքները, որ 7 շրջանները, որ ինքը հետ վերցրեց, ինչ է ցույց ցույց տալիս, որ ամայի տարածքները աղել, ոչ մի ներդրում չի արվել, բացառությամբ մի քանի տեղի, Արաքսի հովտի բացառությամբ, այնտեղ են որոշ օլիգարխներ, որովհետև բանակցում են հետ տալու մասին, այսինքն հիմա արդեն սա անկալելի էլ չի աշխարհի համար, եթե դու կարողանայիր ուժեղ պետություն ստեղծել, Ադրբեջանը նախ ռիսկ չէր անի քո հետ պատերազմի մեջ մտնել, երկրորդ հերթին Ադրբեջանի հետ լրիվ այլ օրակարգով է իր գնալու բանակցելու, բայց հիմա ես չեմ կարծում, որ այդ շրջանները հետ բերելու այս պահի դրությամբ որևից հնարություն ունեն, անգամ ասեմ, որ Շուշին ու Հադրութը, որը որ իմ համար առեղծվածային ա եղել այդ երկու այդ շրջանների հանձնումը, ուղղակիորեն բարդացել է դրանց, բայց այդ խնդիրը պետքա դրվի, նայած ինչ իրավական գործիքա կազմով ենք մենք գնում առաջ, ես պետք է հասկանան, բայց այս ամենիչով հանդերձ միջազգային իրավունք, ես սովորել եմ աշխարհի թիվ 1 դիվանագիտական դպրոցում 6 ամիս ուսանել եմ այնտեղ, միջազգային իրավունքի աշխարհի լավագույն մասնագետները ասում էին, որ ուժ միջազգային հարաբերություններում կարող ես ուժ ունես, կարողանում ես այդ իրավական գործիքա կազմը օգտագործես քո օգտին, ճիշտ դաշնակիցներ ունենալու մեջ է, ճիշտ ռազմավարություն մշակելու մեջ է հաջողությունը։ Հիմա Հայաստանը պետք է հասկանա, եթե ուզում ենք, ռեալ ուզում ենք բան փոխվի, եւ ոչ թե եթե Նիկոլ Փաշինյանը այն սցենարը, որ ինքն է ասում, խաղաղության պայմանագիր եւ այլն, ես իրեն էլ եմ ասել, որ այդ սցենարը տանելու է նոր պատերազմի, նոր պարտության, ասեմ ինչի համար, որովհետեւ այն ինչ որ մենք տեսնում ենք փողոցում, ես վստահ եմ, որ այս փողոցում հավաքված հարգարժան կամ ոչ հարգարժան քաղաքացիների
այս գործողությունները չենք ներնալու։ Եթե Նիկոլ Փաշինյանը գնա սխալ ճանապարհով, իրեն ճնշեցին, որ ինքը գնա այլ ճանապարհով, որը որ չի սպասարկում Հայաստանի շահը, ու որը որ կարա ենթադրի Արցախը Ադրբեջանի կազմում, ես վստահեցնում եմ ձեզ, որ Հայաստանում լինելու է քաոս։ Չեմ վախենում այս սցենարի մասին խոսել, ինչպես չեմ վախենում որևիցե թեմայով խոսել, ուղղակի որոշակի պատասխանատվությամբ ավելի գունավոր չեմ ուզում ներկայացնեմ, թե ինչ կարա տեղի ունենա։ Շենքի շինությունների հրդեհելուց սկսած մինչև մարտի 1-ը հոկտեմբերի 27 կարա տեղ ունենա։ Ահաբեկչական ֆոն կարա ստանա այս ամեն ինչը, որը որ Ադրբեջանը կներկայացնի որպես հակաահաբեկչական գործողություն ու կանցնի հարձակման։ Քփակի Լաչինը, չգիտեմ, ինչ որ լավագույն դեպքում կթողի քաղաքացիներ ընդեղից դուրս, հայեր դուրս կգան ընդեղից, վատագույն դեպքում ընդեղ կոտորած տեղի կունենա, Սիսյանից ուղղակի միջանց կկտրի։ Ես ասել եմ այս մասին Նիկոլ Փաշինյանին, որ չգնա այս ճանապարհով հանգած, որտեվ այդ ժամանակ մենք կորցնելու ենք նաև ոչ միայն Արցախ, առհասարակ կորցնելու ենք Հայաստան պետականություն ենք կորցնելու, Հայաստանը դիմելու է ՀԱՊԿ-ին, ինչպես Ղազախստանում կազմակերպեցին այդ թատրոնը, դիմելու է ՀԱՊԿ-ին, որպեսզի ՀԱՊԿ-ը զոր կուղարկի ստեղ, հարցը թե ՀԱՊԿ-ը կուղարկի, թե զուտ ռուսական բանը կգա ստեղ, որպեսզի իր տարածքները վերանգծի, վերասահմանավորի իր պետության տարածքին, Հայաստանը պետականության կորցնելու եզրը։ Այսինքն խաղաղության կարելի է գնալ մի դեպքում, եթե Հայաստանը կարողանա ոտքի կանգնի, դուրս կգա այս ճահճից, այդ ժամանակ Հայաստանի հետ խաղաղություն կլինի այն դեպքում, երբ որ Հայաստանը պատրաստ լինի պատերազմին, հակառակ դեպքում խաղաղություն չի լինելու։ Նիկոլ Փաշինյանի հետ ձեր հանդիպումներից ինչ տպավորություն ունեք, այդ բոլոր սցենարները հաշվարկված են, այսինքն ռիսկերը գնահատված են։ Ես չգիտեմ հաշվարկված են թե չէ, բայց մենք հաշվարկված ամեն դեպքում ներկայացնում ենք եւ արձագանքը, եթե հրապարակելու ենթակայ։ Դե չեմ կարող ամբողջությամբ ասել, բաներ կա, որ արձագանք կա, բաներ կա, որ ուղղակի գիտությունը ընդունում, բայց այն, որ մեզ մի բան է հավաստիացրել, որ չի գնալու միազնյա որևիցե լուծումների, հավատալ դրան թե չհավատալ, դա ամեն մեկը ինքը քաղաքականության մեջ հավատալով չհավատալով չեն խոսել է դրա մասին, երկուսս չենք եղել ու եղել են տարբեր քաղաքական ուժերի ներկայացնային, ասել է դրա մասին, ու ցանկացած մի հատ քայլ, որը որ չի համապատասխանի դրան, մեզ բերելու է հակադարձման ու հակառակ գործողություններ իրականացնելու, որտեվ այդ հողերը ոչ Նիկոլ Փաշինյանն է ժառանգություն ստացել, որ պետքա զիջի, ոչ էլ ուրիշ մեկը, դա արյան գնով պահված, արյան գնով քրտինքով պահված հողերը պետք է ամեն մեկը այդ հաշվի նստի։ Հիմա վերադառնալով այս ներքաղաքական իրավիճակին, քաղաքական գործիչներ, այդ թվում առաջին նախագահը, կողմերին հորդորում են փոխհամաձայնության գալ, գտնել փոխզիջումային լուծում։ Ինչը կարող է լինել փոխզիջումային լուծում, գնալ նոր արտահերտ ընտրություններ, ինչպես եղավ պատերազմից հետո, երբ իրենք ըմբոստացան։ Չգիտեմ ինչի նկատի ունի առաջին նախագահան, տեսեք, ընտրությունները անկախ նրանից, որ փրկիչները կարողացան անել այնպես, որ Նիկոլ Փաշինյանը նորից իշխանության մնա, անկախ նրանից, որ այլ ընտրանք ներկայացնող քաղաքական ուժերս խորհրդարանում չենք, պետք է հաշվի առնել, որ անթատ տուրբուլենտության, ինչ-որ անընդհատ ընտրություններ, սենց ոչ խաղաղ իրավիճակներ, դա վտանգավոր կարող լինի Հայաստանին։ Այս պահին այն, որ պետք է բոլորը նստեն մի սեղանի շուրջ, անկախ նրանից, թե ով ոնց է երկրի նկատմամբ դիրքավորվել, ինչ է արել, ինչ ոնց է թալանել, ինչ է արել, բոլորով պետք է նստեն մի սեղանի շուրջ, քննարկում տեղ ունենա, սա կարևոր է, որտեղ երբ որ թշնամին գնալով ավելի ագրեսիվանում է, ավելի ախորժակը մեծացնում է, մեծ պահանջներ է ներկայացնում, սա նման իմունիտետ մենք պետք է ունենք, որ նման սենց ներքին զգացողությամբ, չգիտեմ, վտանգի ժամանակ համախմբվելու վնասդով պետք է իրար կողք նստենք, հասկանանք ոնց ենք այդ խնդիրը լուծում։ Իրար կողք նստելու համար արդյոք պետք չի, որ ամեն մեկը խոստովանի իր մեղքի բաժինը, բայց այս մարդիկ բոլորը միմյանց են մեղադրում, հետևաբար ի՞նչ մեկ սեղանի շուրջ նստելու մասին է խոսքը։ Իրանք բոլորն ճիշտ են իրար նկատմամբ, բացառությամբ են արատավոր թշնամական ինչ-որ արտահայտությունների, այն որ Նիկոլ Փաշինյանը չի կարողացել կառավարել, դա ակնհայտ է, այն որ նրանք էլ կառավարել են ուրիշ ձև են կառավարել, որի արդյունքում պետությունը թուլացել է, ակնհայտ է, ու այս
պատերազմը, այս երկրի, այս վիճակը իրենց բոլորի մեղքն է ու պարտականությունների չիրականացման արդյունքն է։ Հակառակ դեպքում մենք չենք ունենա այսպես իրավիճակը։ Թուրքական հայ-ադրբեջանական երկխոսության գնալ թե չգնալ եւ արդյոք գնացողները թուրք են, ինչպես ներկայացնում։ Ես հեռու եմ նման ժամանակակից աշխարհում։ Նախ այդպիսի շփումները հայերը իրար թուրք անվանել, ճշնամի անվանել, ես կարծում եմ դա արդեն իսկ պաթոլոգիկ խնդիր կա այստեղ, որ պետքա բոլորը զերծ մնանք, ասենք ինչա նշանակում ադրբեջանական ինչ-որ հսկի անցագրային կետ տեղադրել Մաշտոցի պողոտայում կամ կառավարության շենքի մոտ թուրքական գլխարկներ բերել, բանանել, հասկանում եք, սա պրոբլեմատիկ է, իսկ խոսել բոլորի հետ պետք է խոսել, բայց ինչ ենք խոսում, ինչ օրակարգով ենք խոսում, այս ամեն ինչ պետք է հասկանանք, ոնց ենք մեր երկրի շահը սպասարկում, Հայաստանի Թուրքիայի մեջ, այո, պետք է լինի խողովակ, բայց դա պետք է չլինի, ինչպես ռուսների հետ էլ պետք է խոսել, բայց դա պետք է չլինի գուբերնայի վերածելու գործողություն, Թուրքիայի հետ պետք է չլինի, պետք է լինի խոսակցություն, բայց պետք է չլինի նման խոսակցություն, որ պետք է վիլայեթի վերածի։ Իսկ կարող եք այս երկուսն էլ մեր շահերից դուրս է։ Հայաստանի ինքնիշխանությունը պետք է չքնարկի որևից է պարագայում, ում հետ ուզում ես խոսի։ Ամերիկայի հետ էս խոսում, Ռուսաստանի թե մյուսների, Հայաստանի ինքնիշխանությունը պետք է, Հայաստանի անկախությունը պետք է քննարկման ենթակա չէ լինի, այս բոլորը պետք է հասկանան։ Իսկ ես վստահ չեմ, այդ ուժերից մեծ մասը այլ կերպ են մտածում, որ հանկարծ Հայաստանը մտցնեն Ռուսաստանի կազմի մեջ, Հայաստանը կփրկվի։ Հարավային Կովկասում իրերի դրության վերջնական այդ տեսքը կամ քարտեզը սահմանների հետ կապված մեծապես կախված է ռուս-ուկրաինական պատերազմի ելքից։ Շատ բան է կախված ռուս-ուկրաինական պատերազմի ելքից, բայց ամեն դեպքում մի բանի մասին մոռացա ասեմ, որ կուզեմ այդ մասին հիշատակել։ Հայաստանը պետքա զերծ մնա 3+3 այդ հարթակից։ Սա նաև արևմուտքին պետքա, սա եւս ապրանք է, վաճառվելիք ապրանք է, այս կոպիտ, որ ասեմ։ Հայաստանը պետք է արևմուտքին նաև ասի, որ Վրաստանի տարածքային ամբողջականությունը ճանաչում է Աբխազիան եւ Օսեթիան ներառյալ, Ուկրաինայի տարածքային ամբողջականությունն է ճանաչում, Ղրիմը եւ Դոնբասը ներառյալ, Կոսովոն է ճանաչում, այսինքն պետք է ձեռք բերել իրական դաշնակիցներ, իրական դաշնակիցների շահերի Վրաստանի հետ Հայաստանը պետք է լրիվ ուրիշ որակի քաղաքականություն պետք է իրացնի, եւ 3+3-ից նաեւ Վրաստանին պետք է փրկել, Վրաստանն էլ, որտեղ շրջապակման մեջ է մտնում ռուս-թուրքական պայմանավորությունների արդյունքում։